Իրանի հայ համայնքը ցույց է կազմակերպել Թուրքիայի դեսպանատան առջև որպես բողոքի նշան Սիրիայում շարունակվող քաղաքացիական պատերազմի։ Հավաքվասները պահանջել են դադարեցնել Թուրքիայի միջամտությունը Սիրիայի ներքին գործերին։ Ցուցարարներին թույլ են տվել ակցիան անցկացնել սահմանափակ ժամկետով։ Իրանի հայ համայնքը հորդորել է հանգուցալուծել Սիրիայի ճգնաժամը սեփական ուժերով առանց արևմուտքի միջամտության։ Մասնակիցները դատապարտել են Սիրիայում խաղաղ բնակչության, այդ թվում նաև էթնիկ ու կրոնական փոքրամասնությունների և հատկապես հայերի գրած կորուստները, դատապարտելով Թուրքիայի կողմից սիրիական սահմանի մոտ ռազմավարական հրթիռների տեղակայումը, հիշեցնելով Թուրքիայի արյունոտ պատմությունն ու հայոց ցեղասպանությունը, ցույցը հսկել են իրավապահ մարմինները։ Հիշեցնենք, որ Թուրքիայի դիվանագիտական ներկայացուցիչությունների առջև հավաքներ կազմակերպելու թույլտվություն Իրանահայ համայնքին թույլ չէր տրվել երկար ժամանակ։